Բարև, Վարդան ձա։ Բարև, բարև։ Գնա, բալես, մենք ստե տղեկով։ Այստե, նենց այդքանի մեջից ամենադուխովը դու էր, էլի, տենց աղջկաս ես ուզում հասնես։ Բոյով չլիներ, ուրիշ ձև էի խոսալու հետդ, հա։ Ինչով ես զբաղվում։ IT company-ում digital marketing-ի ղեկավար եմ։ Այդքանից ինչ-որ մեկը նորմալ փող բերում ա քեզ։ Հմինայի, մեր տան digital marketing-ի ղեկավարը ես եմ, էդ approve բան ես եմ անում, լավ բառերը, չէ՞։ Մի տենանք, քեզ պրոստը հավայի դուրս են գրում, թե մնում ես պրոեկտը ես։ Իսկական հայ տղամարդը պիտի խորոված անել իմանա։ Դե փեդը բերեք վառեմ։ Փեդը։ Արդեն սխալ ես, բալ ես, արդեն սխալ ես, ախպերս։ Վառեմ մարեմը տենում ես, էս վրի թուղթը պոկում ես, ճլորում ես, դնում ես տեղ տակը, վառում ես, կրակը պատրաստ ա։ Digital marketing-ով ես զբաղվում, ժամանակակից բաներ ա, իմացի, իմ աղջկա կողը հետամնաց ինչ-որ մեկը պիտի չլինի։ Էսի քեզ շամպուրը, էս էլ 3 կիլո մսիկը հերիք ես վառեմ մարեմը։ 20 րոպեից գալիս եմ, պրոեկտը պատրաստ լինի, approve անենք։